Բարև եւ բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ձեզ հետ եմ ես Արշոն ու ժողովուրդ, այսօր մենք գտնվում ենք իմ գյուղ Արկածներում։ Ու ժողովուրդս, ես եկել եմ, որ այսօր նորից վերականգնեմ ու մեր գյուղը թալանել են։ Ու ժողովուրդս, ասեմ ինչու։ Մեր գյուղը թալանեցին ու ժողովուրդ ջան, ես եկա թազա մեր գյուղ ու դիմեցինք ոստիկանություն, գյուղապետը դիմեց ոստիկանություն ու բան արեց, ինչ ան։ Եկան այդ գողերին բռնեցին, մեր վեշերը տվեցին, նաև մեր գյուղի վրա հարձակում էին արել։ Ու ժողովուրդս, գյուղապետը խփնվել է, էս 5 ամիս է, ժող ջան։ Մի հատ եկեք ձեզի, հուսամ մկնիկից ձենը չի խանգարի, կներեք դրա համար, բայց դե, հա, ու ժողովուրդս, հուսամ, մի րոպե, սենց անեմ, գյուղապետը իմ փողերը այսօր կտա, արդեն 5 ամիս է, ստե ձրի աշխատում եմ։ Գնում եմ փողերս վերցնելու, չի տալի, այսինքն պետք է ինձ տան թող 5 ստակ իզումրուդ։ Չգիտեմ, ոնց գյուղացիներին խաբում ա, չի խաբում, ինձ էլ ոնց որ խաբում ա։ Չգիտեմ, ժողովուրդս խաբում ա, թե չէ, բայց ինձ հետաքրքիր ա, խի ինքը իմ աշխատավարձները չի տալի։ Երբ գնում եմ, մի բան հորինում ա, իսկ դու վստահ գիտես գյուղապետը ինձ խաբում ա, թե չէ, մի հատ գրի էլի։ Ու ժողովուրդ, ասես գյուղապետը շատ ա հաբրգել։ Էն որ ինձ ասում ա Արշակ, ասում եմ, հա, ասում ա Արշակ, ասում եմ, հա, երկու անգամ ասում, ձեռս առնում գյուղապետ, ասում եմ, հա, բա ինչ եմ անում։ Ասկի ժողովուրդս, բան պիտի անեք, ինչը պիտի դնեք լայքերը, բաժանորդագրվեք, որ իմանանք խի չի մեր գյուղապետը իմ փողերը տալի։ Հեսա նայեք, եթե ալեմ ասեմ գյուղապետը այսօր աշխատավարձի օրն ա, չբռնի տա։ Ես իրան սպանել եմ, ասել եմ, արա փողերս ուր ա։ Դրա համար ես կերթամ մեր քիմիկոսի մոտ ու մի հատ գաղտնի կանեմ, այլ ճիշտ մի հատ դեմից կերթամ, կարող է մարդ ստա փողերս։ Դա ագարոտներս հավաքենք։ Այ գյուղապետը իր սունդուկը տան հանել, ասում եմ, ասում ա, քո գործը չի։ Ինձ թվում է, էդի գաղտնիք ունի։ Մի րոպե տենանք իրա տան միշտ, թե դուրս է եկել։ Արա գյուղապետ, փողերս ստե, ա։ Չէ, Արշա ջան, քո փողերը չեմ ստացել։ Այ ախպերս, քանի օր է գալիս եմ, ասում ես փողերը չեմ ստացել, բա դրա իմաստը ինչու՞ն ա։ Բա այս ինչ ես տեքստից փագել։ Է, ձեռերդ քաշ է, գնաս տուն։ Լավ, լավ, լավ։ Ժողովուրդ, դու մտածում ես, գյուղապետը ինչ-որ մի հատ գաղտնիք է ինձ թաքցնում։ Գնաց այդ քարի մոտ, ասես ձեռներդ քաշի գնա։ Դե ինքը ինձ կասկածներ տվեց, դրա համար վերցնում ենք իմ վեշերը։ Ես ուզում եմ մի բան մտածեմ։ Ինչ ժողովուրդս, ես գնում եմ որս անեմ։ Հաջող, հաջող, Արշա ջան։ Հաջող։ Ստեղ մի քիչ իրան նման է խոսում ժող ջան գյուղապետը։ Եկեք, թուրս ուր ա, вообще, եկեք էս խփենք, ասենք, ակը սոված է, միշտ ասենք։ Ինձ պոպեց հեռու չի, բայց դե։ Եկեք գնանք անտառ, ոնց այստեղ, ու մտածենք։ Ժողովուրդս, ինչու կարա գյուղապետը ինձի իմ փողերը չտա։ Հարց եմ տալի, ինչի համար։ Ուրեմն, ինձ թվում է, ժողովուրդս, ինքը ինձի խաբում ա, փողերս այսքան աշխատացնում ա, բայց ինքն ա ծախսում կամ պահում ա, մի բան անում ա։ Ուրեմն, ժողովուրդս, ինձ ա թվում, կարող ա ինձ բլոկները քանդելով, էթանք, ես լապատկա չունեմ, հա, ոչինչ, բլոկները քանդելով էթամ, իրա տան տակ, ու տենամ այն քարերի տակ ինչ ա պահում, որովհետև որ մոտիկաց այդ քարերին, ասես ձեռներդ քաշի, գործ չունես։ Ինձ թվում է ինքը դե կարևոր բաներ ա պահում։ Ու եթե էդի մենք գտնենք գյուղապետը, ես չգիտեմ, լեգը գնանք ժիծելներից հարցնենք, տենանք իրանց էլ ա ամեն օր ձրի աշխատացնում, թե իրանց փողերն էլ չի տալի։ Եկեք ժողովուրդ գնանք։ Հա, զոմբի, վախում եմ զոմբիներից։ Արա, զոմբիների դիֆիտիտը չի պրծել, արա, հա որ ասում, պրծրեք է զոմբիների դիֆիտիտը։ Դիֆիտիտը, հա, դիֆիտիտը, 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 որ։ Արա, սկիլետը ինչ գործ ունի տանս մեջ, արա։ Միա գնացեք քնեմ եմ դիֆիտիտը։ Դիֆիտիտը դա ժողովուրդը զոմբիների համար հատուկ դեղ է։ Վնասում է զոմբիներին ու մեռնում։ Իմ ասում ինչ կկարեմ։ Ինչ արա, ինչ ես եկել ստեղ մեռնել, արա, փախած։ Մի խոսքով, ժիծել, ժիծելները, լար էլի ախպերս։ Ասա։ Գյուղապետը քո փողերը տալիս է, թե չէ։ Գյուղապետը իմ փողերս քանի օր ա չի տալի։ Ոնց թե չի տալի։ Արա էսի ձեռ ա առնում։ Արա այս ինչ բեյձմայ բերել ես, տել ես, բեյձմայ խփեք արա, ներդրես հələ, ժողովուրդ, եթե ստեմ մեռնեմ, վատ ա լինելու։ Կյան, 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 Всё։ Ախ, արա, այս բեյձմային ով էր բերես, արա բեյձման չգիտեք, չար մարդ ա, չեմ ասել, էն պատին կպցրեք, բեյձմաների և զոմբիների և այլ մարդկանց մուտքը արգելվում ա։ Այ ախպեր, գյուղապետը փող չի տալի, որ անեմ։ Ձեզ է չի տալի։ Չէ, ինձ չի տալի։ Գյուղապետը ժողովուրդը շատ կասկածելի է։ Ես իմ ժողովրդի հետ եմ խոսում, արա, վիդեո այդ ախի չես բարևում, այ ամպուշ, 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 հա։ Ինձ ես վիրավորում ա։ Ուզում եմ վիդեո արա, թող ես գնաս։ Այ վիդեո, հա, բարև բոլորին։ Դրեք լայքերը և բաժանորդը գրվեք։ Է, արես ոնց ալնում, տարբեր ձեներով եք խոսում, հələ ճիշտն ասեմ, մի բան նիտու եք ու։ Աղա քիմիկոսն է, դեղը տվե խմել եմ, տեսա։ Ճիշտ է ասում, քիմիկոս։ Հա, բան էի փորձում։ Արես դու էլ ես խմել։ Հա։ Վայ, ժողովուրդ, սրանք խփնված են, արա։ Դեղներ են խմել։ Ինչպես ասաց մեր ժիծելը, դնում եք լայքը, բաժանորդը դնում եք ալիքին, որ հետագայում դուք ավելի կայֆով վիդեոներ։ Լավ, ես կփորձեմ այդ գյուղապետի տան տակով այդ համ, բայց ոչ մեկին, ոչ մի խոսք, հասկացաք, ընկեր ջան։ Հա, հա։ Արա լավ ախպեր, ձեներն էլ փոխի, գա ռադել է կարա, ներվերս էլ ա։ Գյուղապետի տանը, Մի հապ էլի ախպերս, հատակը գիծեմ հաշվում, կարող է ճամփա եմ ուզում սա։ Ինչ ես եկել տան։ Ստուց է, թում ժողջ։ Ստուց։ Իշնում ենք։ Անում արջին այն որ։ Եկեք մի տարի ոչ։ Մենակ լապատկս մոռացել եմ։ Լապատկա չէի վեկալ է, արա։ Ես գյուղապետն ասաց, ուզում ես քեզի լապատկա նվիրեմ, ասացի նորմալ է, նորմալ է։ Այն բայց մի բան նիտո ժողովուրդ, եկեք ստուգենք հələ, ինձի հետաքրքիր է, այնքան դե ինչ ա թաքցնում, եթե ինձի խաբած եղավ, կսպանեմ իրան, կասեմ, արա դու ձեռ ես առնում։ Արա, հուսամ այդ քիմիկոս ապասնի կպոյ, արա, ժողովուրդ ջան, եթե ապասնի մարդ ա դու։ Այ, խաթում, խաթում, իջեք, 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 իջեք։ Ինձ խանդում եք մեր համար, մեր կայֆի տակ, ժողովուրդ ջան, մինչև հասնենք իրան մոտ։ Նու ժողովուրդս ամենաներվայնացնող մոմենտն է։ Նու ներվայնանում եմ, որ սենց երկար եմ խանդում, բայց դե։ Ու ժողովուրդս, ում կուզեք կանչեմ իմ գյուղ։ Սաքոյին, իմ ընկերներից մարդ կանչեմ իրար հետ։ Այս գյուղի արտասները նկարեմ։ Ում կանչեմ, եթե մարդ գիտեք, ում որ կանեմ։ Ժիծելները շատ են հանդիպել։ Ինչ են անում ստե вообще իրանք։ Ես արդեն վախում եմ իրանց, ժողովուրդ ջան, քիմիկոսը մանավանդ, հուսամ գյուղապետին այդ դեղից չի տրված։ Գյուղապետը մեկ ուրիշ ձև ա խոսում, մեկ ուրիշ, այսինքն դրան էլ ա տվել։ Սա մեռնելու են, մնան վրեքներս, ժողովուրդս։ Ասեք, ժողովուրդ ջան, մի րոպե, սի մի րոպե քանդում ենք։ Ժողովուրդը սպասեք, հեսա մի րոպե, սի քանդում ենք, էս ուր դեմ հասել вообще։ Անում, մի արա, էս ով էր, էս ով էր։ Վախ, արա, էս ով ա, ժողովուրդ, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, տեսան, ժողովուրդ, կայնի, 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 սա մենք փորում, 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 մինչև մենք, ահա, ռավին հասանք, եկեք շրջանցում ենք, շրջանցում ենք, շրջանցում ենք, շրջան։ Էս ով ա փորում։ Ժողովուրդ, սա ինչ ապասն, բան, ժողովուրդ, փրկեք։ Շիշքան գրավիկան ատուրի։ Էս ով ա։ Արա, էս ինչ սպալտ ենք։ Մտους քանդում ենք, քանդում ենք, քանդում ենք, մինչև հասնենք իրա տան տակ։ Ոնց որ հասանք։ Գնանք Սունդուկ։ Լուսա։ Արա գյուղապետ, դե սունդուկ ես թաքցնում, հեսա բացում եմ տենամ մեջ, սպասի դու լե։ Արա, էստե սունդուկ ես թաքցնում։ Պատրվան խնդրում եմ մի խփի, մի խփի։ Խփելու եմ, ման արա, փախիշ դու, փախիշ դու։ Էս ինչ ասա։ Էս ինչ իզումրուդու ալմազներ են գյուղապետ։ Էդ ինձ այդ փողերն ա, հավաքում էի, որ մեր համար վարդավառի գնանք քեյֆ անենք։ Բա խի էիր խաբում, հը՞։ Էդ մեզ էիր խաբում։ Էս փողերը սա վեկալում եմ, ժիծելներին պիտի բաժանեմ։ Մեկալ, մեկալ։ Մեկը մենք վարդավառի համար տեղ էինք պայմանավորել, սպասում ենք աշխատավարձը, խփելու եմ, նայել չխաբես ինձ գյուղապետ։ Եղավ, եղավ, ինչ էլ սրանց հետո առաջինը քեզ սպասեմ։ Քեզի մենակ գիտես ինչ եմ թողել, այս հողերն եմ թողել, էսի քեզ է հասնում։ Այս փողերը մենակ մերն է, քեզի չի հասնում, դու մեզի խաբել ես։ Սպասի լը գյուղապետ ջան, սպասի, սա ես քեզի կասեմ, տես զիբիլանոցս գցում եմ քո մոտ, ինձի համար մեկ ա։ Փախիշ դու ցլու։ Ես սրան օգնեմ, իրա տունը սարքեմ, ինքը գա ինձի փախիշ դու։ Ախ, լավ է, արկը դզես ազիր։ Էս հողերն ու քարերն են քեզ, էսի քո աշխատավարձն է, իսկ մեր աշխատավարձը ուրիշ է, ես գնացի։ Ժիծելներ, ժիծելներ։ Ասա, ասա, ասա։ Էս գյուղապետը մեզի խաբել է, սաղ փողերը մեր մոտ ա, մեզի խաբել ա էդի։ Ու էս սաղ գտել եմ։ Իմ մոտ ա էդ փողերը։ Լուրջ ես ասում, լուրջ ես ասում։ Ահա, դեզի փող պետք ա։ Ա, ոչ չի պետք, այ ախպեր, մեր փողերը մեզն են։ Առ ախպեր, էսի քո փողեր ընկեր։ Մերսի։ Ինչու մերսի, արա մեկ իմ ձենով եք սկսել խոսել, կտաշեմ արա իմ ձենով մեկ է խոսել։ Արա ժողովուրդս լրիվ են ցանդար ես գյուղացնում, իմ ձենով եք խոսել։ Քոմերն եմ ասել փող։ Արա, եկա փողերդ ինձ խես տալի չեմ ուզում ես։ Ան քո փողերը, չգիտեմ, ձեր փողերը անեք։ Ստե անման չեմ ասում, չսկում է ինձ, որ չեմ ես պահում։ Արշա, Արշա։ Աս գյուղապետը խոզում։ Ասա արա։ Աժիցել եմ տեղը խիա խոսում, հələ կանեք вообще սահին կպելու եմ արա։ Իմ տեղն է խոսում ախր, ես շունչ կանեք հələ։ Ես գանալ եմ ծեծը։ Արեք ստե, արասխեք ձեր փողերը շախեք, ձեր փողերը հավաքեք։ Ինչև իրենք իրենց փողերը հավաքում են, ես մոտ էլի։ Ասա ինչ էլի արա։ Ախպեր, ես կարաս էլ իզումրուդի բլոկները գոնե տաս կամ ալմազներ մի քիչ տաս, սոված եմ քո ախպեր։ Չեմ տա, դու ինձ խաբում էիր, բայց ես քո պես չար չեմ, ես բարի եմ։ Սա կբերեմ կտամ։ Մերսի շատ ախպերս։ Իսկ գյուղապետը խփնված ա, բռնում մեզի խաբում է, հետո էլ ասում է փող կտաս։ Նույնպես գեզերն ուտեմ։ Ինչ արա, դու ինչ եկել լշած հայացքով նայում։ Մոտ ես տունը նոր բան էլ է, քանդացել է, ես էլ չեմ հասցրել սա։ Տապորս իմ մոտ է։ Եկեք լավ ժողովուրդ ջան, ներենք գյուղապետին, մի քիչ այսպես փող տանք, էլի մեղք ա։ Վազում ենք մեր կայֆերին, վազում ենք մեր կայֆերին, լա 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 լա։ Ուր է Սարա, ան փողերդ։ Էլ սրանց հետո մեր գյուղին չխաբես, եղավ, թե չէ կծեծեմ։ Լավ, լավ, ախպերս։ Всё, ժողովուրդս, վիդեոն ավարտվում է, իսկ դու չես մոռանում, դնում ես քո լայքը, բաժանորդագրում ես, մենք է բացահայտեցինք գյուղապետի գաղտնիքը։ Դες նոր դնում ես լայքը, բաժանորդագրում ես ալիքին, և ես ձեզ ասում եմ, արա, այս ինչ է, վախ, և ես ձեզ ասում եմ, պականեր։